Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այս թեմայով մի երկու բան եմ ուզում ասել, ավելի շատ հյուրիմացություններից խուսափելու համար։ Ուրեմն ի սկզբանե բոլորի մոտ այնպիսի տպավորություններ, որ ապրիլի 1-ից արդեն գազալցակայանները պարտավոր են գազը վաճառել կիլոգրամով, մինչդեռ օրենքը տեսնում ենք, որ մենք այսօր ենք քննարկում և օրենքի մեջ էլ ժամկետի առումով փոփոխություն ենք կատարել, քանի որ արդեն տեխնիկապես հնարավոր չէ լինի ապրիլի 1-ից դանել, առաջարկել ենք, որպեսզի օրենքը ուժի մեջ մտնի հրապարակման հաջորդող ամսվա 1-ից, այսինքն եթե մենք այստեղ այս օրենքը ընդունենք, երկրորդ ընթերցմամբ վաղը կվիարկենք վերջնականապես ընդունվի, ինքը ուժի մեջ է մտնելու մայիսի 1-ից։ Ինչ վերաբերում է գազալցակայաններում այդ թանկացմանը, հնչած մտքերին անդրադառնամ, որ երբ գազալցակայանների տերերը բողոքում են ինչ-որ կանոնակարգումներից ու տեխնիկական պատճառներով են պարզաբանում, շատ զարմանալի էր, որ այդ թանկացումը, ընդ որում գրեթե համատարած թանկացումը համընկավ հենց ապրիլի 1-ին, այսինքն այն օրը, երբ որ ի սկզբանե նախատեսվում էր, որ այդ օրենքը պետք է ուժի մեջ մտնի։ Այսինքն դա ցույց տվեց, որ գազի թանկացումը գազալցակայաններում այս օրենքի ընդունման հետ ընդհանրապես կապ չունի, ու այդտեղ մեծ գործ ունեն անելու երկու մարմիններ՝ շուկայի վերահսկողության տեսչությունը և տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովը։ Ընդ որում այդ երկու մարմինները ապագայում ևս ահագին գործ ունեն անելու, որովհետև հարկային բեռի ավելացում այս նախագծով չի նախատեսվում, ավելին սա սահմանափակում է սպառողներին խաբելու հնարավորությունները, և գազալցակայաններից ոմանց մոտ տերերի կարող է գայթակղություն առաջանա, որպեսզի այն օգուտները, որ իրենք խաբեության արդյունքում ունեին, դա փոխհատուցեն որոշակի այլ տիպի ռիսկերով, դրա համար ես պատկան մարմիններին կոչ եմ անում ուշադրության կենտրոնում պահել, որպեսզի որևէ մեկը չփորձի այս ամենիցից օգուտ քաղել։ Այսքանը, շնորհակալություն։